Միկում ջուրն ինչ անի, երբ վառել թողել են Աղազարյանին։ Մի անգամ Տիկին դատախազն ուզում է, որ օրենսդիրը զրկի Աղազարյանին անձեռնմխելիությունից, որ կարողանա նրա նկատմամբ քրեական հետապնդում հարուցել մի գործով, որն ավելի շատ հայտնի է ոչխարների գործ անունով։ Ասում են Աղազարյանը 200-ից 300,000 դոլար կաշառք է ուզել 150-ից 200 գլուխ ոչխարի արտահանում Արաբական Միացյալ Էմիրություններ կազմակերպելու համար։ 300,000 դոլար կաշառք։ Հայաստանում այդքան ոչխար չկա։ Հայաստանում այդ պայն եղել է 600,000 ոչխար, սաղ բոլորը միասին վերցրած ամբողջ Հայաստանում։ Գլխավոր դատախազն ասում է, նախկին ԿՊԱ-ական պատգամավորը փորձել է պաշտոնյաներին կաշառելու կենդանիների կարանտին անցած լինելու մասին կեղծ փաստաթղթերի միջոցով ոչխարների արտահանումը կազմակերպել։ Առաջին ոչ վերբալ ապացույցը 2023 թվականի Դեռ 2023-ի մայիսին բոլորովին այլ վարորդական վկայականների մասսայական տրամադրման կոռուպցիոն գործի շրջանակներում են հետքը տեսել։ Տեսուչ Սլավիկի հեռախոսը զննել են ու քննությամբ պարզել, որ նա Հովիկ Աղազարյանին էլ է զանգել։ Իրավապահների գործն էր իմանալ, ինչու։ որ Սլավիկ Կարապետյանը իր կնոջ հոր Աշոտիկ Կամովոսյանի խնդրանքով 2023 թվականի օգոստոսի 8-ին դիմել է իր մտերիմ Սլավիկ Պողոսյանին, որպեսզի նա իր հերթին դիմի պաշտոնատար անձ հանդիսացող օրենսդիր իշխանության ներկայացուցչին 200-ից 300,000 դոլար գումարի դիմաց, օգտագործելու ՍԱՏՄ պաշտոնատար անձանց նկատմամբ ունեցած ենթադրյալ ազդեցությունը, վերջինների կողմից իրենց ծառայողական լիազորություններն օգտագործելով Աշոտիկ Կամովոսյանի օգտին ապօրինի գործողություններ կատարելու, այն է առանց համապատասխան փաստաթղթերի կամ կեղծ փաստաթղթերով գյուղատնտեսական կենդանիներ արտահանելու գործընթացը կազմակերպելու համար։ Մի քիչ խառն է Աղազարյան ոչխարներ գործը, որով 2 Սլավիկ է անցնում, 1 Աշոտիկ ու 1 Աշոտ։ Տարբեր մարդկանց մասին է խոսակցությունը, Աշոտիկ։ Աղազարյանը պնդում է, որ ինքը ոչ Սլավիկների, ոչ Աշոտի, ոչ Աշոտիկի հետ որևէ անգամ փողի հարց չի քննարկել։ Ուղղակի Սլավիկներից մեկի խնդրանքով փորձել է պարզել, ոչխարների կարանտինը կարող են տեղում կազմակերպել, որ լաբորատորիա տանել բերելիս կենդանին քաշ չգցի։ Աղազարյանի խոսքով ՍԱՏՄ-ն ասել է ոչ, չեն կարող։ Ինքն էլ ոչ չեն կարողը Սլավիկին է փոխանցել 2 անգամ, մեկը հեռախոսով, մյուսը Սիրահարների այգում։ Չէ, գամբատ ճիշտ է գիտի ամեն ինչը բան, այս կոմեկում։ Սլավիկը շատ է համառել, տետատետ հանդիպում է խնդրել Աղազարյանից։ Իրան ասա, որ Աղազարյան Հովիկին կաշառք ես տվել 10 տարվա փոխարեն 4 տարի կդատապարտվես։ Հնարավոր չի այդպիսի բան։ Նախկին ԿՊԱ-ական պատգամավորին վերաբերող քրեական գործի 2-րդ դրվագով դպրոցներից մեկի վթարային վիճակում գտնվող շենքը քանդելու եւ փոխարենը հողատարածքի մի մասի վրա բազմաբնակարան շենք կառուցելու համար Աղազարյանը Արամ Մկրտչյանից պահանջել է 23,000 դոլար եւ 300,000 դրամ կաշառք։ 47-48 տարեկանում ամուսնացած ես դառա իր պստակադրության քավորը։ Լավ մարդ դուրս չեկավ Սանիկ Արամը, ասում է Աղազարյանը։ Պատմում, ճիշտ է, ժամանակին Սանիկը օգնել է իրեն 8,000 դոլար է տվել տունը վերանորոգելու համար, բայց հետո Աղազարյանը պարզել է, որ Արամը խարդախ գործերի մեջ է ներգրավված։ Ով 5 տարի ազատազրկման է դատապարտել 2011 թվականին խարդախության հոդվածներով, ով այսօր գտնվում է դատական գործընթացների մեջ, ով Հայաստանը լքել է բաց դռների արդյունքում։ Իր քավորի աչքի փուշը տեսնող իրավապահները ինչպես չեն տեսնում Սանիկ Արամի աչքի գերանն ու նրան երկիրը լքելու հնարավորություն են տալիս։ Համառոտ սա է Աղազարյանի ասելիքը։ Պատգամավորն ասում է, վերադարձրել է Սանիկի լավություն 8,000 դոլարը յուրահատուկ ձևով տվել է այն կառուցապատողին, որին Արամը ըստ Աղազարյանի 25,000 դոլար էր պարտք։ Ասեցի, ես խնդրեմ, որ ինքը կամի սպասի, բայց եթե դու չվերադարձրեցիր, ես այն 8,000 դոլարը, որ քեզ պարտեմ, տալու եմ իրան։ Պայմանավորվեցի տվել մարդու հետ, եւ այդպես էլ եկավ, ինքը չվերադարձրեց եւ փաստաթղթավորված ես այդ 8,000 դոլարը վերադարձրել եմ, տվել եմ այդ մարդուն, մեր մոտ գրանցված է։ Պարոն Աղազարյան, ես ինչ խառնեք։ Չեմ խառն։ Դե պետական դավաճանությունից սկսվեց այդ սեքսուալ սկանդալներով, հետո շարունակվեց մանր եղջերավորներով, միշխառը թեմաներ է, էլի։ Աղազարյանը չի համարում, որ իր նկատմամբ իրականացվողը քաղաքական հետապնդում է, համարում է, որ քաղաքական ճնշում է, ճնշողների մեջ է նաև վարչապետը, որ փոխվել է, հին օրերի Փաշինյանը չէ։ Որով վարչապետը ուներ ցելություն, ինքը իրեն համարում էր բացառիկ։
վարչապետը իրենց սպառել է նաև բարոյապես։ Որոշ թիմակիցներ իրենց այնքան են սպառել, որ գործընկերոջ անձնական նամակագրությունն են կարդում, ասում է Աղազարյանը։ Որ իրենք այդքան կիշնեն, որ կկարդան իմ անձնական նամակագրությունը մի հատ ինձ անբարոյական կասեն։ Ես առանց վարչապետի խնդրանքից մանդատից գարաժարվեի, որ այդպիսի վիճակ չլներ իմ նախկին գործընկերների համար։ Որ կառույցից ովքեր են ձեզ հետ հանդիպել, ինչ ճնշումների մասին է խոսքը, ինչ են ասել։ Հրահանգով է, ինչի մասն է խոսքը, ինչ կասկածք է։ Վարչապետի հրահանգով է եւ բոլոր ինստիտուտները, բացի բանից, ներքին գործերի համակարգից, բոլոր ինստիտուտները լծված են այդ գործի վրա։ Տիկին դատախազ, նախ կարծում եմ էլ շանս չունեք սա չլսելու եւ չտեսնելու տալ, փաստացի հաղորդում էր հանցագործության մասին։ Հովիկ Աղազարյանը հրաժարվել է կատարել Նիկոլ Փաշինյանի մանդատը վայր դնելու չակերտավոր խնդրանքը։ Գլխավոր դատախազը դրա հետևից է եկել։ Ընդդիմադիր падգամավոր Ագնես Ախամոյանն ուզում է, որ բոլորը սա արձանագրեն։ Դուք բոլորից լավ եք հասկանում։ Դեկտեմբերի 4-ի հարց-պատասխանի ժամանակ Փաշինյանն ինքն է ասել, որ Աղազարյանի հեռախոսում պետական անվտանգության սպառնալիքներ են տեսել։ Ինչ եղավ այդ պետական սպառնալիքների հետ, որ մնացին միայն Աղազարյանի անձնական կյանքին վերաբերող հարցերը։ Հիմա ազգային ժողով, բայց եկել եք ոչխարների գործով Հովիկ Աղազարյանի հետևից։ Տիկին Խամոյան, ես քաղաքական հայտարարություններ չեմ անում։ Տիկին դատախազ, դուք քաղաքական հայտարարություններ չեք անում, ներողություն եմ խնդրում, բայց դուք քաղաքական պատվեր եք անում, որովհետև նույն հարցի պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը էլի բառացի մեջ բերում եմ հայտարարել եմ։ Ժողովրդավարության բաստիոնը պետք է գտնի լծակներ, քաղաքական, բարոյական եւ այլ լծակներ նման կարմիր գծեր հատած падգամավորին ժողովրդի կողմից տրված մանդատից զրկելու համար։ Դուք հիմա կատարում եք քաղաքական պատվեր։ Տիկին Վարդապետյան, շնորհակալ եմ։ Այսօր չավարտվեց գլխավոր դատախազի Հովիկ Աղազարյանին անձեռնմխելիությունից զրկելու միջնորդության քննարկումը։ Երբ որ մենք Վաղը կշարունակվի։ Նախկին իշխանական падգամավորի հարցը քննարկելուց հետո կանցնեն ընդդիմադիր падգամավոր Տարոն Մարգարյանին անձեռնմխելիությունից զրկելու հարցի քննարկմանը։ Արփիս Քեսյան, Նոյել Շարբաթյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։